Սա ուրիշ միջավայր է Եվ դասերն են այստեղ արտառոց Ամեն ինչ գլխի վայր է Եվ չունի կյանքը դասամիջոց Եթե դու ուսուցիչ ես Քեզ սպասում են վեճեր ու գոռոց Միայնակ դու շատ քիչ ես Թե չունես մանկավարժական փորձ Ծուրը միշտ տակտակը Քանդվում է հատակը Ատորի սոսինձ է Փափուշտը բրինձ է Կնում է պահարանը Պակում է զուգարանը Սկսվում է գժանոց Կտելվում է ջուրը Չի մագրվում մուրը Փոքվում է առաստաղը Միջնավում է աղը Եթե դու սխալվել ես Ու արդեն եկել ես Մեր ոսկե դպրոց Թրջող լավ Անդո, ոսկիների հետ կապված ուրեմն նա ինչ եմ որոշը, դպրոցում ուշադիր եմ մլնում, ու մեկի վրա հանկարծ նկատում եմ մի հատ թանկարժեք իր, կամ զարդ, կամ ոսկի բրիլոկ, կամ բրլյանտի քարով ճտիկով գրիչ, ուրեմն հաստատ ինքնագողած է ոսկիները, նստում եմ իրա պոչին ու ցավից վժունը հելնում է։ Մեկ էլ լուսոյի հետ կապած է, մտածել եմ մի $6000 փող ճարեմ միտեից, մի հատ ավտո վերցնեմ, մի հատ տուն վարձեմ, որ առաջարկություն անեմ լուսոյին։ Հա բա ինչ, լուսոյի վրա կենտրոնացի, թքած ոսկիների վրա։ Ես կծում մծում ես է քյաչալ գյուրզա։ Նախ ասեմ, որ մազերով գյուրզա չկա, երկրորդն էլ Ինչից են պետք ոսկիները, եթե բիզնեսներից գիրքը վարվել է, ու բիզնեսների սկզբի մասը կա, շարունակությունը չկա։ Այ օրինակ, ես ինչ բիզնես է, թրջող լա, ինչ բիզնես է։ Թրջող լակոտները, որ ջրոցու օրը չեն նայում, ինչա հակը, ձեռդ հեռախոս կա, չկա, ջրում ու թրջում են լակոտները։ Տո չէ հա։ Լավ ինչ բիզնես է, թրջող լամաջոները, հիշեցի։ Թրջող լամաջոները որն է տորմուզ։ Նայ, բարձրարկ շենքի կրիշում մի հատ լամաջոանոց են բացում, մի հատ հաստ թևերով առաքիչ տղա են պահում, այսպես լամաջոները վերևից շպրտում են մարդկանց տաները։ Նենց որ Ռոբ ջան, ինձ հիմա այդ ոսկիները արդեն պետք են։ Այս պահին ոսկիների ժամանակը չի, այս պահին ես կենտրոնանում եմ բեյբիի վրա։ Բեյբի? Այսինքն պամպերսով երեխու։ Անդո, ես ի նկատի ունեի Լուսինեին, անգլերենում baby կարաս ասես այն մարդուն, ում որ սիրում ես ու քեզ հարազատ է։ Անդո, արյատամներս լևա։ Էսա, մի քիչ հետո։ Դնայի, ես մտնում եմ ցայվեմ։ Ատամներս դնում եմ բաղնիքի դռան դեմը։ Միջև հելնեմ, լևացած ըլնես։ Եղավ baby։ Դե մաման շատ հարազատ է։ Տորմուզ, ինձ լսես այսօր չես է լվա, որովհետև անձրև է գալու, անիմաստ էլի մխտրվելու է։ Տենց է կանը։ Սիլվա Բայլույս Անդրանիկովնա։ Մի րոպե, ուտելիք եմ պատվիրում։ Դա ուրեմն մի հատ շաուրմա, դա իս ավը, ավ, կուրիցը, да, без лука и без кацу, и еще сок. Изарча. Томазян, что ты кузես? Հա, մի հատ անջատ եք խոսանք էլի։ Да, платить буду կանխիկ։ Хорошо.
Լսում եմ, Ռոբերտ ջան։ Ուրեմն ես երեք թուղթ ու գրիչս ձեռս նստել ու հաշվարկել եմ, թե ինչ ծախսեր մենք ունենք նախընտրական։ Սա ուրեմն բուկլետա, դե պլակատա, չնախատեսված ծախսերա գոված դա սա հաշվը գումարել եմ իրար ու ստացվել է $6000։ Հենա թուղթն է բերել եմ, որ չստացվի, որ խափում եմ։ Հեսա, նայեք, թղթի վրա գրած է $6000։ Լուրջ։ Նայեք, մի հատ է թուղթը ցույց տամ։ Ուղղակի ինձ այդ գումարը ոնց որ սեֆթուտուզեց սիրտես, բայց այդ կարևոր չի էլի, ինձ շուտ տակ, որ այդ գումարը շատ լավ կլինի իմ համար ձեր։ Ճիշտ ասած, ամուսինս մոտավորապես հենց այդքան գումար է ինձ տվել այսօր, որ տան համար միլկի մուներ բաներ առնել, բայց թե այս պահին գլավն է մոյ կարոզարշավ։ Վերցրեք և ինչ որ պետք է հենց այսօր էլ արեք։ Հենց այսօր է կառնեմ ավտոն, որ տակս լիներ, կառնեի, սաղ ինչ պետք էր։ Մեկի գիտեք ինչ եմ ասում են Տրթատյանին, հետ չվերցնենք դպրոց, շատ վատ է վիճակը։ Տրթատյան է տկտում։ Են կլոր դեմքով, կլոր մարմնով, կլոր առարկայի, գլոբուսի հետ աշխարհագրության դասատունը, համել, որ ընդունենք դպրոց, մեզ ձեն կտա, արդեն սկսել է խոսալ է։ Բայց մոժը չտա ձայնը։ Ո մոժետով չի, մոժետը ցանումս չի աճում, պասաժիր չենք։ Դուք հանգիստ եք։ Ну хорошо, хорошо։ Լուսինե ջան, հələ մի րոպե սպասի, էլի խնդրում եմ։ Երեք ուր էիր, ես եկա ընդե չէիր, ժամերով սպասեցի։ Ես գիտեմ, որ լավագույն պաշտպանությունը հարձակումն է, բայց սա այդ դեպքը չի։ Մենք երեք նույնիսկ խոսել ենք։ Բա ես քեզ չասեցի, որ պրոպկի մեջ եմ մնացել։ Ռոբերտ, խցանումները երեկոյան 7-ից 8-ի կողմերն են լինում։ Գիշերվա ժամը 1-ին ինչ խցանում։ Այդտես երևի բոլորը քոպես են մտածել, ժամը 6-ին դուրս չեն եկել ոտերները կախեն, նետե, սպասել են ու բոլորով ժամը 1-ին դուրս են եկել ու հոպ, խցանում։ Լավ էլի։ Վերջացրա քո այս հեքիաթները, խնդրում եմ, էլի տեղափոխվեցինք Հովհաննես Թումանյան։ Բա այդ եմ քեզ ասում, չէի կարողանում նույնիսկ տեղափոխվեի Թումանյան, այնց խցանում էր։ Բայց այդ արի մի կողմ դնենք Լուսինե ջան, այս շաբաթվա վերջ, ես քեզ շատ կարևոր բան ունեմ ասելու, մեքենայով ակուրատնի կգամ, քեզ կվերցնեմ, կգնանք իմ տուն ու կզրուցենք, լավ։ Ռոբերտ, ես չեմ գա քո տուն։ Ինչ կմտածեն գոլեգաները, ես իրանցից ամաչում եմ։ Այս գոլեգաներից ես ամաչում։ Դու իմ բեղավոր վագրիկ, իսկ ես քո վիրավոր եղնիկն եմ, կերից, վերջ տուր իմ տանջանքներին։ Ուտելու եմ քեզ։ Այո, կերից, էլ չեմ դիմանում։ Ես դասի եմ գնամ։ Մի թարգեք, հա, հերիքա գզանանոց եք սարկել ես ուսուշջանոցը։ Ընկեր Թովմասյան, ես հասկանում եմ, որ դուք հասկանում եք, թե ինչ եք կորցրել, բայց արդեն ուշ է։ Это моя добыча։ Պետք չէ վագրիկս, տեսնում ես ընկեր Թովմասյանը սկսում է չարակնել։ Արի գնանք այստեղից, իդեպ ես դասի եմ, երեխաներին գրավոր աշխատանք կհանձնարարեմ, իսկ մենք կշարունակենք մեր բանավորը։
Արշալույս ջան, դու էլ նստեն նայում ես։ Մտ շվացրա տո բաժանվեն, հետա կրկիր տղա։ Աղջ։ Մարդ ես։ Տոչայ Թովմասյան ջան, ես իմ նոր հեռախոսի մեջ եմ խորացել։ Ես էլ հորինած նման կենթանի չեմ։ Բա քեզ ես որ դեյցս թանկանոց հեռախոս։ Ես կարող է դասերից հետո շեյխերի երեխեքին հավելյալ մարզանք ես սովորացնում։ Ընկերս ա նվիրել։ Դու էդ երբ սենց արագ ունեցար ընկեր Արշալույս։ Վայ, Սիրակի ու Էլայի հարսանիքի ժամանակ հետս էր դահլիճում, չես հիշում։ Ոնց թե դահլիճում արա, Իկեր չէ անունը, բա ինչով զբաղվում է ընկերդ։ Չէ, գրնո է անունը, բիզնես անում էլի։ Բա ոնց կարանք տենենք էդ գյարնիկ աղբորը մեկոտ հարց տամ, ես էլ եմ չէ ուզում թաթախվեմ բիզնեսի մեջ։ Հարց չկա, Ռոբ ջան, զանգեմ գնտես, այս սենց աղբերա, խանութի անունն է գրնոյա։ Արամիկ, եկա, բա ուրա։ Հեսա, սա այն խանութն էր, որ այդքան գովում էր ընկեր Արշալույսը։ Այստեղ մենք կկերտենք քո նոր իմիջը։ Արամիկ, նախ ես գումար չունեմ, որ հագուստ գնեմ, համ էլ դու ինձ հեռախոսով ասեցիր, որ ոսկիների տիրոջն ես գտել։ Այո, գտել եմ։ Ոսկիների տերը դու ես, եւ գումար էլ ունես։ Արի մտնենք ներս, հա։ Պետք էր, որ ինձ մատներիդ վրա պտտեիր։ Ես գնացի։ Մաքս, եթե դու ուզում ես խաչքաշել իմ եւ քո ընկերության վրա, ուրեմն գնա։ Մաքս, եթե դու ուզում ես խաչքաշել քո եւ Անիի հարաբերությունների վրա, ուրեմն ցտեսություն։ Արամ, բայց դու ինչ կրծողական բաներ ես անում։ Ինչ ես ուզում իմ խոնավ հոգուց։ Առնետական ոչինչ ես չեմ անում։ Արի մտնենք ներս, հա։ Ռոբ ջան, ընձեք ակրազ արշոնսել էր քեզի համար, հլը պատմը նայեմ ինչ կա։ Արշո։ Հա, ընկեր Արշալույսի հետ ես։ Ում համար ընկեր Արշալույս, ում համար է Արշո ընկերուի։ Միլենջո, երկու հատ կոֆե բեր, երկու հատ է ջուր։ Ապա դու ինչ կուզես ապշան։ Ես կուզեմ իմանամ ոնց եղավ, որ սենց ոտի կանգնեցիր, հարստացար, ոնց որ ես էլ եմ էլի ուզում մտնեմ բիզնեսի մեջ։ Այ ճիշտ կենես, բիզնեսը ճիշտ է։ Ում եմ պատմեմ ցավը տանում։ Մի հատ մայկա ունի, այդպես ճեղած քրճոտ մայկա էր էլի։ Հարևան ըստ է ծախ է առնիմ։ Թոսի ճեղած մայկեն ինչ պիտի ենես։ Բտե մոդա է։ Լավ որ մոդա է ծախեմ։ Ծախից հետո հասկացա որ իսկականից մոդա է։ Դուն իշքան շոր ունեի ճղի ու ծախի ցավը տանի։ Հասկացա որ պահանջը ավելի կշատենա։ Գնացի գյուղ, ընդեղ իշքան հին, ճղած շոր կար, բերեցի ու ծախի։ Ոտպես քիչ մտա շորու բիզնես էլ։ Վայ, այդ գյուղի ճղած շորերով սենց հարստացար, հա։ Ես քեզի ոչ չեմ խապեց ցավը տանի։ Չէ, դե ոնց կխապես դու ինձ, առևտրական ենք խոսում։ Շնշող է, լրիվ դարձար ֆիլմի հերոս։ Ես կասեի գեղի հերոս։ Լավ, ոչինչ ոչ քեզ, գեղ ֆիլմի հերոս, բայց ասա որ հագուստը շատ գեղեցիկ է։ Հագուստը ինք իրանով գեղեցիկ է, բայց արի մի հատ գինը նայենք։ Պետք էր որ ծնողական գներ դնեի վրան։ Այսինքն դե հոր գներն են էլի դրել։ Դու երևի պատկերացնում ես, չէ՞, թե ինչքան հայրիկի գին ունես այս պայուսակի մեջ։ Բայց էդի մեջի, ու ես ոչ մի լումա չպիտի տեղից ծախսեմ հաստատ։ Դու երևի ուզում ես, որ մեր ընտանեկան բյուջեից գումար պակասի, հա։ Այսինքն դե որ մաման իմանա Անի համար ոչինչ չես անում, վատանալու ու մենք անիմաց տեղերի փող ենք ծախսելու։ Արամ հերիք հա, դու ու մամատ խառնվեք իմ անձնական կյանքին։ Այդ ոսկիները իմն ու ես եմ որոշելու իրանց ճակատագիրը։ Ավելի ճիշտ իմը չի, բայց ես պիտի տիրոջը գտնեմ, որ ինքը որոշի այդ ոսկիների ճակատագիրը։ Ախ այդպես, հա Մաքս։ Դե ուրեմն լսիր, եթե ես մինչ այս այդ գաղտնիքը պահում էի որպես ընկեր, մենք այսօրվանից դառնում ենք անծանոթներ։ Եվ ինչ իմանաս, թե ինչ կարող է անել անծանոթը
քո գախնիկի հետ։ Արամ, սպասի, սխալ հասկացար, Արամ։ Վայ, ես պատահական մնացի իմ մոտ, ես որ ուզեմ կարամ առնեմ, իմ մոտ լիքը գումար կա, ավելի ճիշտ չկա, մնաց ներսում, գնամ վերցնեմ։ Մի հատ փախար ստեղից, արա, ոտո տես խանութում չտենա։ Ապչան դոլը նստի։ Ձո մեգը դե գուզե արտր քրտինքը սրպետանի։ Զոր։ Այստեղ լրիվ կատեգորիա է։ Այնպես վստահ ասում ճաղաճ շորերով եմ հարստացել, քիչ մնում ես էլ հավատայի։ Լավ, ես խանութը բացելու համար լրիվ ոսկիները հաստատ չի ծախսել։ Սվոդապա է։ Ռողը սեղանի տակապա է։ Ավելի ճիշտ սեղանից տակ։ Սրս մոտել լրիվ սպորտային սեր է։ Չհասկացա, ես ոսկիների սումք եմ դրել է բոլորի աշկի դեմը, որ ոչ մեկ չկասկածի։ Այստե դու թքիր ճաղաճ շոր։ Ճաղաճ շոր եմ մի հատ տեսել, շատ եմ հավանել, գնեմ փորձեմ։ Ահա դու էլի փորձը ապշան ես, ինչ ներվայնացա։ Մի հատ երեխա երեկ ուզեր շոր տաներ։ Էսի համարյա եղավ գողը գողից գողացավ էլի։ Բայց ես գող չեմ։ Դրա համար էլ ասում եմ համարյա։ Արամ, որտեղից իմացաք իմ անունը։ Չէ որ մենք անծանոթներ ենք։ Արամ, կրակներ անելու ժամանակը չի։ Ոսկիներով պայուսակը թողեցի խանութում։ Ինձ էլ չեն թողում մտնեմ խանութ։ Խնդրում եմ մտի վերցրու էլի պայուսակը։ Դուք ձեր ոսկիներով պայուսակը վստահում եք ինչ որ անծանոթի։ Արամ, կրակների վերջը տուր։ Լավ, Մաքս, ես կմտնեմ ներս։ Ուղղակի մի պայմանով, որ սրանից հետո անվերապահորեն պետք է իմ կարծիքի հետ հաշվի նստես։ Ուր ասես կնստեմ, մենակ հիմա մտի վերցրու էլի։ Արամիկ, ես դու ինչ ես անում ստե, շուտ թռարելը դասի։ Բայց արդեն դասերն ավարտվել են։ Ոչինչ, դու գնա դպրոց, նստի սպասի վաղվա դասին։ Մի վարկյան էլ ստե էր սև սումկեն։ Ինչ եղավ, արա ով տարավ։ Մի վարկյան։ Արամիկի մոտ էդ ինչ սև սումկա էր, կարող ինքը վերցրեց ու գնաց ոսկիները։ Ալո ընկեր Թովմասյան։ Արամիկ, նոր որ դուրս էիր գալի, ձեռդ էդ ինչ սև սումկա էր, ինչ էր մեջը։ Իմ ֆիզկուլտուրան էր։ Հաստատ։ Այո ընկեր Թովմասյան։ Դե սպասեսը գալիս եմ ստուգեմ։ Բայց ինչի ընկեր Թովմասյան։ Որովհետև առհասարակ գերազանցիկները ֆիզկուլտը լավ չեն սովորում։ Ուզում եմ մեծ ստուգեմ իմ աշկով ամոզվեմ ֆիզկուլտից շորերը բերել ես թե չէ։ Ու դասխեք ենք խոսում վերջի վերջո։ Տեղ չգնաս եսը գալիս եմ։ Բայց որ դավոն սենց նայում եմ, heç չի երևում, որ ինքը քեզ թողել է ուրիշի հետ երջանիկ ալ։ Լուսո դավոյից սկսնակ է մոյ դեմքը կարա շատ խափուսիկ լինի։ Ես էլ ժամանակին տեց խափվեցի։ Գիտես ինքը սիրուն դեմքով հրեշ է։ Թվում է չափազանցնում ես։ Երբ որ մենք նեղանում ենք մեզ հարազատ մարդկանցից, սկսում ենք մենակ վատը նկատել։ Իմ խորհուրդը քեզ, հիշի ինչքան լավ պահեր եք ունեցել միասին։ Ջեմը տա, որոշել եմ պապես փողոզը մի անգամից վերեմ պարտքերս փագեմ։ Մետք իշացնես իշքան էր։ 1600 դրամ բարույր։ 1600 դրամ։ Ջեմը տա, ասում եմ ամոթ է էլի այդ թվի համար պապային անհանգստացնեմ։ Արի կլորացնենք սարքենք իրեք ու մի անգամից մալատեց մոյատեց։ Հա։
Դե լասա տնամ քաղցրից ինչ ունես, լե։ Էս ինչա, մրջնի տուն, էս ինչա։ Ան, լսի այն օրը մտածում էի կարող է ճիշտ չեմ հասկացել ու Դավոն իմ հանդեպ զգացմունք չունի։ Ու արդեն ուզում էի գայի քեզ ասեի, որ հանկարծ չբաժանվես Դավոյից, բայց մի քանի օր առաջ Դավոն եկավ ինձ ասեց, որ չի ուզում միանգամից հարաբերությունները քո հետ խզի, ուզում է քեզ խաբի։ Ու ինձ գրկելու միակ պատճառը եղել այն, որ ես քո համար ինչ-որ դիսկ եմ ճարել, որ ինքը քեզ նվիրի, ու տենց ինչ-որ երկար սուտ։ Ես էլ ասեցի Դավ, հանկարծ չասես տենց բան։ Ու եկա քեզ ասեմ, որ եթե ասի, հանկարծ չհավատաս ան։ Մաշ արդեն ասել է այդ ամեն ինչը։ Լուրջ ես ասում։ Գիտես, չեմ մտածում եմ, եթե այսքանից հետո ես իր հանդեպ զգացմունք ունենայի, հաստատ կվերանար, որովհետև եթե քեզ ա խաբում, մի օր էլ ինձ կխաբի։ Ճիշտ են էլի ասում, մարդ չի փոխվում։ Բայց դու փոխվեցիր, չէ՞։ Դե ան, ես բացառություն եմ, կարողա թե ուզես։ Հիմա ասում ես ստե ֆիզկուլտը դա, Այո, սպորտային հագուստս է։ Հիմա ես որ բաց եմ մեջը հագուստ չգտնեմ, բերանս բաց եմ։ Թարս արա։ Ինչն է Թարս ընկեր Թովմասյան։ Սպարտիվ կետ, թարս ես դրել։ Վեկալ ես սունկետ արա, միք։ Գնացիր դասիլը։ Լավ բարշալույս ինգերը որ դյա պայեց սունկեն։ Մաքս, տեսար ինչ ճիշտ տարբերակ էր պայուսակների պարունակությունը փոխելը։ Ահեն հաստատ, թե չինքեր Թովմասյանը տենալու էր, ասեր ես ինչ ոսկիներ ա, որտեղից ձեզ, մենք էլ չիմանայինք ինչ ասեինք։ Հայտնի ասացվածքն ասում է, մեծին լսես, ոտքդ քարին չի դիպչի։ Լավ Մաքս, հիմա արի վազելով գնանք, որ ոչ ոք չտեսնի ոսկիները։ Ոնց ասես։ Ապշանը բեսուր գնացիր։ Են ճղած մայքեն, որ հավանել էի, ասի դուրս գամ մյատենամ ինժ եղանակա դուրսը, որ եթե մրսելու եմ այդ մայքով, մի անգամիշ ճղած պալտոն վեկալ եմ։ Ապջան, դե ես քիչ ելնիմ, դի արշո հետ ուչեպկա երտանք հոկտեմբերան։ Երտանք մեր ընկերներից մեկի փոքր ախպերն ընդեղ էլի, երտանք նայենք տիրություն ենենք բանման սող չեղնի էլի։ Գնալ էլի գնա, բայց ես ուզում եմ այդ հարց տամ քեզ։ Կատեգորիա չենք էլի լավ ջոգում ենք, որ ճաղած շորեր ծախելով, այսքան չէիր կարա արստանայր, այսքանի չէիր հասնի, հաստատ մետ բան կա, որ դու չես ուզում ասыр, չէ։ Ինչեղ ջոգինք ջոգող տղա ես, ցավը տանիմ։ Կա մի հատ մեծ գախնիկ կա, պրոստը չեմ կրն ասեմ։ Մենակ բիզնես պարտներներս գիտեն ցավը տանիմ, նեղենալ չեղնի։ Բա ոնց անենք մենք դառնանք բիզնես պարտները։ Գիտես մտքովս ինչ անցավ։ Եթե մոտդ քեշ փող ունիս, դուր, այդ ֆիլիալ կբացենք, քո համար կաշխատցնես տոկոսեք ու կա բան փող էլի կաշխատիս էլի, համե գախնիկը գիմանաս։ Իսկ ինչ կա նա այդ պարտներա վճարը։ $10,000։ Հետաքրքիր ձևով մոտս մի $6,000 կա, էդի կարամ տամ, գախնիկը իմանամ, այդ մեծ գախնիկիդ տեղը իմանամ, ոնց որ ասում են դառնամ պարտքով պարտներ էլի։ Вообще 6-ով չեն կենե ցավը տան։ Բայց դու որ արշոյի մոդիկն ես, սպանում կենենք էլ ուստուպքի կերտանք դե չենենք։ Դե շատ լավ սպասի։ Էսա, սմեկալ ընգեր ջան, աշվացա։ Եղավ ապջան, ուրեմն առավոտինին ստեղ կհանդեպին կամ կուկաս կտեսնիս, համե կծանոթանաս, բիզնեսին ինչեղ կերնի, ինչից հետո կերնի ու վաբշե ոնց կերնի։ Եղավ, դե դու արշալույսին չթողես շատ խմի այդ պրիսակից հետո։ Եղավ ծավը տան։ Դավ, ես քո հետ շատ լուրջ թեմայով ուզում եմ խոսամ։
ուզում ես խոսասեն նրա մասին, թե ոնց կարգադառնան Հայաստանի վրա Իրանի նկատմամբ Ամերիկայի սանկցիաները։ Չէ դա, ավելի լուրջ։ Ես իմ տեղը չեմ գտնում, որ Անին մտածում է, որ դու դեռ ինձ ես սիրում։ Դե դա լուրջ է։ Լսի մա Շիմոնի հարաբերությունները վերջացած են ու քո հետ ոչ մի կապ չունեն։ Ոնց կապ չունի։ Դավ, ես ինձ վատ եմ զգում, որ Անին մտածում է դու ինձ ես սիրում։ Չնայած եթե տենց լիներ, ես ինձ ավելի լավ կզգայի։ Կներես, Դավ, սխալ բան ասեցի։ Թե ես ինչ եմ զգում, այդ հետ կապ չունի։ Կարևորը այստեղ քո ու Անի հարաբերություններն են։ Հա, բայց այն լրիվ ուրիշ բան է մտածում, միտքը չի փոխում։ Դավ, հիշի, մարդիկ միշտ փոխվում են։ Ես որ քեզ ամիսներ առաջ ասեցի իմ ճղած կոշիկների բիզնեսս, դու ինձ ձեռ առար։ Հիմա այդ մարդը ճղած շորերով միլիոններ աշխատում։ Միլիոններ։ Առաջինը հաստատ այդ բիզնեսով չի աշխատի այդ միլիոնները։ Եվ երկրորդը, դու ինձ ասա տենամ հիշում ես, չէ՞ ինչ պետք է անենք։ Հենց գրնոն դուսա գալի, ոսկիները ցույցա տալի, մենք զենքը պահում ենք գլխին ու խլում ենք սումկեն։ Լավ, բայց ես ոնց պետք է հասկանամ մեջներից ով է գրնոն։ Տորմուզ 3-ով են կլնելու, որը ես չեմ, դու չես, ուրեմն գրնոնը։ Տենց, բա ինչ ենք խաղալիք զենքով գնում, գջոգեն։ Տորմուզ իջացրա մի հատ զենքը դու ձենդ, խառը վիճակում, մարդու ճակատին, որ զենքը պահում ես, ինքը շատ չի հասկանում ես իսկականա թե արհեստական, այնպես որ զենքը դի ջեբդ, ես ինչ է ջեբը, ես ջեբը ձու ես պահում տորմուզ։ Այո, դու զգալուց ենքան վրազասրի սկի չասրի մի հատ նորմալ զավտրիկ անեմ։ Յախ։ Յախ։ Չհասկացա, աղբերս բարի օր, գրնո խանութը ստե չի։ Հա, ստեղ էր։ Բա հիմա ուրա։ Աղբերս ինչ իմանամ։ Այս տարածքը իմն էր։ Մի շաբաթ առաջ մեկը եկավ, ասեց վարձեմ։ Հեն այսօր եկել եմ, որ փողը վերցնեմ։ Ոչ ինքը կա, ոչ էլ խանութը։ Չէ դու կատակ ես հիմա անում։ Ինչ կատակ։ Էշ։ Սպասի զանգի մտ գրնալին։ Ժանորթը ժամանակավորապես անհասանելի է։ The party you're Չհասկացա։ Ինչը չհասկացա, մարդ ասում է անհասանելի է։ Ինչ եկել ես թե չհասկացա, չհասկացա։ Գցելա քեզ։ Կարող է գիտես ես ոտերս թրաշած շվետ տուրիստ եմ, ինքն էլ հայ տաքսիստ է, որ գցել է ինձ։ Սպասի Սարշալույսին զանգեմ։ Արոբ ջան։ Արշալույս, ես ինչ ես լացում, երեկվա պրիսյակից հետո հլը հուզված ես, ուր անգերդ։ Արոբ ջան, ես էլ եմ դրա համար լացում, երեք զանգեց ասեց վսյո մեր մեջ, ու զանգում եմ անասանելի է։ Չհասկացա։ Արա, այս տղը լրիվ նյուխը կորցրել է, Արշալույսի վրից էլ է թռե։ Բա Արոբ ջան, սաղին ես եմ այցիկի վրից թռնել սովորացնում ֆիզկուլտուրայի ժամերին, երեք ինձի դրին ուլի տեղ վրիցս թռան։ Ինչ անեմ Ռոբ ջան, ինչ անեմ ասա։ Դե լավ, զատո քեզ iPhone 10-ը նվիրել։ Հա, նվիրելա, գիտեր, որ $3000 փող ունեմ հավաքած աշխատավարձից հետ, ասեց բերետի դնենք գործի մեջ, դես iPhone 10 էլ տվեց էլի։ Լավ, բայց դու դրան շուտվանիշ չէի ճանաչում։ Չէ, 2 օր է։ Ոնց, բասում էր էլի այնց հարսանիքին հետը սա եղել։ Էդի հետնեց ասեցի, որ իմանը շուտվանից ընկեր ունեմ։ Լավ, մի զարյատ կես նստում այդո կխոսանք Արշալույս։ Ջոգում ես Անդո, այդ գրնոն մեզ $6000 քծեց ջեբը ու թռավ, ու պարզվում է, ոսկիներն է վապշե մոտը չի եղել, չի դառնում, հիմա ինչ ենք անելու, ինչ ենք հիմա անելու։ Ինչ պետք է անենք,
Ես գնացի գարաժ, դու էլ Շվեդիա ոտերը թրաշելու, շվեդ տուրիստ։ Կայնի լարա։ Սա ուրիշ միջավայր է Եվ դասերն են այստեղ արտարոց Ամեն ինչ գլխի վայր է Եվ չունի կյանքը դասամիջոց Եթե դու ուսուցիչ ես Քեզ սպասում են վեճեր ու գոռոց Միայնակ դու շատ քիչ ես Թե չունես մանկավարժական փորձ Ծուրը միշտ կրատատակը Քանդվում է հատակը Աթորի սոսինձ է Պապուշ տվրինձ է Կնում է պահարանը Պակում է զուգարանը Սկսվում է գժանոց Կրվում է ջուրը Չի մակրվում